Hanunhor yevort vo yevokvuin serpo amen. Vochchin tsesi sireli arazatner parilus serpolorin. Huysov ammen ketal der Isus Kristosi shinorkov vochch yev arochchek. Orma zeratsats arzive pari ir gernaga karin henats ahavor gdnkar. Hangarts ait bahun janja kalov Dzalov, Pzalov, Kskasi Arzivin, Veren Nahil, Zagrelzing, Ukim Dzizagov Asel. Hey, Arziv, des inch oreru hasar. Parket yerpemni, Hogin havasar yerav. Arziva, Kluch ver partsats nerov, Janjin aispesk badaskane. Ժշմարիտ փարքը բարձրության մեջ չէ Վերը լաս կամ վար ժշմարիտ փարքը անունին մեջն է Ճիշտ է որ այժմ տուն ինձ մե ավելի վեր գթրչիս Բայց դագավին նույն անունը գգրես ջանջ Թշվար ու ողորմելի անուն ջանջ Իսկ ես թեև ձերածած ու քարին հենած եմ, բայց իմ փառքս իմ անունիս մեջ կգրեմ արձիվ։ Սիրելի քույրեր եղբայրներ, այս արագը խորունգ ճշմարտություն կգրե իր մեջ։ Փառքը բաշտոնին ու թիրքի մեջ չէ, այլ փարի անունի մեջն է։ Փարի կորձերու մեջն է այսօր աշխարի մեջ շատ մարդիկ կրնան բարձր թիրքերու ու բաշտոններու հասնել անարժան մարդիկ բայց երբեք փարք չեն կրնար ցերցկել այլ փարքը սրդին ու հոգի մեջն է եւ փարի անունը սիրելիներ շատ թանկագին է ավելի լավ է որ մարդ փարի անուն ունենա քան թե հարստություն ունենա Սողոմոնի մաստունը սկանջելի գերբով արագած կրկի 22-րդ գլխու առաջին համարի մեջ ճիշտ այս ճշմարտությունն է որ գայտնե ու գսե Փարի անունը շատ հարստութենեն ավելի ընդիր է ու շնորհքը արձատեն ու ոսկիեն աղեգ է Իսկապես որ Փարի անունը շատ հարստութենեն Ոսկիեն, արձատեն, գոհարեղեններեն ավելի ընդիր է։ Որտեւ ինչ կարժե սիրելներ, որ մարդ հարստություններ, թիրքեր, բաշտոններ սպահեցնե ունենա, բայց փարի անուն չունենա։ Իր մահին վերջ ինչպես պիտի հիշենզինք։ Նույնպես Ժողովողի քրքի մեջ 7-րդ գլխու առաջին համարի մեջ Սողոմոնի մաստունը գսե Փարի անունը Հոդավետ հյուղեն աղեգ է ու մահվան օրը ծննդյան օրեն աղեգ։ Այո, Փարի անունը Հոդավետ հյուղեն խունգերեն ավելի լավ է սիրելիներ։ Որովհետև երբ մարդիկ գիհիշեն Փարի կործ կատարած ու Փարի մարդը օրտությամբ գիհիշեն անոր հիշատակը։ Իսկ անորեներուն, անարժաներուն, լավանունով չեն իշեր։ Ադորամար երբ ոյև է մեկ մահացողմը, որ պարի հիշադակ և անուն ծկած է, ինչ կսենք, հիշադակ նարտարոց օրտնությամբ եղիցի։ Այս խոսքը արդված է սիրելներ թարցյալ արագած կրկի, արագած կիրքեն, 10-րդ համար, 10-րդ գլխու 7-րդ համարեն։ Տեսեք ինչ կսե Սողոմոնի մաստուն Արթարներուն հիշադակը օրտնություն գլա բայց ամփարիշներուն անունը գփդի այո սիրելներ Հիշադակը արթարներուն օրտնություն բիդիելա իսկ ամփարիշներուն անունը միշտ բիդի փդի Այս արիտով ես բիդուզեմ ցեզի ընթերցել սիրելներ Ամենայն հայոց բանաստեղծ
Հովհանես Թումանյանի թմբկապերտի արումը քրկեն այս քրկի նախերքանքը առաջին մասը որ դեսեք սկանչելի գերբով Հովհանես Թումանյանը գոչ կուղե բոլորին եւ գսե Hey, բարոններ, ագանչ արեք թափարական աշուղին, սիրուն դիգնայք, ջահել դղերք, լավ ուշք տրեք իմ խաղին։ Մենք ամենքս հյուր ենք գյանքում մեր ծննդյան փուջ օրից, հերթով գալիս անց ենք գնում այս անցավոր աշխարհից։ Անց են գնում սեր ու խնդում, քերեցկություն, կանց ու կա։ Մահը մերն է, մենք մահինը։ Մարդու քորձն է միշտ անմահ։ Քորձն է անմահ, լավ իմացեք, որ խոսվում է թարեթար։ Երնեք նրան, որ իր քորձով գաբրի անվերջ, անթաթար։ Չառնել, չառնել է միշտ ապրում անմեր, անեցք նրա չարքործքին, որդիտ լինի, թե հերն ու մեր, թե մուրազով սիրած գին։ Ես լավության խոսն եմ ասում, որ ժպդում է մեր սրդին, ով չի սիրում, թե գուստուժման, լավ արարքը, լավ մարդին։ Էյ, լավ գենակ, ագանչ արեք, մի փամ պատմեմ հիմիցես, խոսքս տեսեք ուր է գնում, քաչ որսկանի գյուլիբես։ Սիրելներ, իսկապես փարի անունը եւ ամահ կորձն է, որ գհիշվին։ Եկեք փարի անուն թողենք, եկեք փարությամբ ապրինք, սրբությամբ ապրինք, եկեք իրարու փարիկ ընենք, անմահ կորձ թողենք մեր յետին, ըլա մեր ընտանիքի մեջ, ըլա մեր զավակներուն, թորներուն, ըլա շրջանագի մեջ, ըլա մեր հայրենիքի մեջ, որբեսի երբ օրը այս աշխարհը մեկնինք, չսեն մարդիկ մեր յետևեն, որ մերավ ազատեցանք, այլս են ափսոս, փարի մարդեր, իր յետին թողեց լավանուն, լավ հիշատակ ու փարի կորձեր։ Հետևաբար, փառքը ոչ թե բարձրության, բաշտոնին ու թիրքի մեջն է, այլ ճշմարիտ փառքը անունին ու կորձի մեջն է։ Աստված ձեզ առատապես թողորտն է, փարի և օրհնյալ օրձեր բոլորին։